Կոմիտասի ամենանշանավոր աշակերտը, ով երգել էր Փարիզի Գրան Օպերայում, ում ժամանակին մեծարել էին Տարոնի Սոխակ եւ Հայկական Կարուզո անվամբ, ինքն իրեն ներկայացնելիս ծայրահեղ համեստորեն գրել էր. «Բնիկ մշեցի եմ, Շահ Մուրատենց դարբին Սրգոյի որդին»։ Թե ով էր Շահ Մուրատենց դարբին Սրգոյի որդի Արմենակը, կպատմեմ քիչ անց, իսկ այժմ ուզում եմ հիշեցնել ալիքին բաժանորդագրվելու ու տեսանյութերը հավանելու, մեկնաբանություններ գրելու և հնարավորության դեպքում ալիքին նյութապես աջակցելու մասին։ Թե ինչպես աջակցել, ամեն ինչ գրված է տեսանյութի ներքևում։ Հիշեցնեմ, որ ալիքը գործում է բացառապես ձեր բարոյական և նյութական աջակցության շնորհիվ, ինչի համար անչափ շնորհակալ եմ։ Եվ այսպես Արմենակ Շահ Մուրադյան, Դարբին Սարգսի կամ Սրգոյի որդի Արմենակը ծնվել էր Մուշում։ Ծննդյան թիվը մոտավոր էր, ինչպես ինքն էր իր ինքնակենսագրականում գրել. «Ծննդյանս ճիշտ օրը հայտնի չէ, բայց ծնողներիս պատմածին նայելով, վերջին ռուս և թուրք պատերազմին զավակ եմ»։ Այս տեղեկության համաձայն ծննդյան տարեթիվը գրել են 1878 թվական, իսկ ստացած կրթության մասին կրկին ինքնակենսագրության մեջ կարդում ենք. «Նախնական կրթությունը սառած եմ նախ Թաղիս տարական կրթարանը, հետո Տեղվույս Միացյալի բարձր նախակրթարանը, բնությունը զիս օշտած լինելով գեղեցիկ ձայնով տղա հասակես բացառիկ հակամիտություն մը ցույց տվի դեպի երգեցողություն, 8 տարեկան հասակումն իսկ ճանաչված երգիչ մնեի»։ Արմենակի հայրը դարբին էր, բայց նաև աշուղական երգի մեծ սիրահար էր։ Նա ամիսը 1-2 անգամ իրենց տուն էր հրավիրում քաղաքի լավագույն աշուղներին ու համերգ քեֆ կազմակերպում։ «Մեր տունը կնման էր Ռաֆիի Խենթի մեջ նկարագրված Ռես Խեչոյի տանը»,  հիշում է Արմենակը։ Սակայն տարատեսակ խնջույքներն ու Արմենակի երջանիկ մանկությունն ավարտվում է հոր մահով։ Նյութական սղության պատճառով մայրն ի վիճակի չի լինում ապահովել որդու հետագա կրթությունը։ Արմենակի բնատուր ձայնային տվյալները հաշվի առնելով, մշո հոգևոր թեմի առաջնորդ Ներսես եպիսկոպոս Խարախանյանը նրան որդեգրում է ապա ուղարկում սովորելու մշո հայտնի Սուրբ Կարապետ վանքի ժառանգավորած դպրոցում։ Սակայն եկեղեցու միջավայրը դուր չի գալիս Արմենակին։ Նա գրում է. «Վանական կյանքը չափազանց կազդե վրաս, կզզվիմ. երկրորդ տարեշրջանի կիսուն հակառակ դպրոցի վարչության, վանքի փոխանորդի և Խարախանյանի կամքին ձմեռ ատեն, մուշ կմեկնիմ ու անմիջապես Միացյալի վարժարանը կմտնեմ»։ Խարախանյան իրեն հատուկ բարյացակամ բնավորությամբ կներ է ինձ։ Խարախանյանը ոչ միայն ներում է տաղանդավոր պատանուն, այլ նաև իր միջոցներով ու հանձնարարական նամակով նրան ուղարկում է Էջմիածին, Գևորգյան ճեմարանում սովորելու։ Իդեպ այստեղ Արմենակ Շահ Մուրադյանի դասընկերներն էին Ավետիք Իսահակյանը, Գրիգոր Սյունին և Դերենիկ Դեմրճյանը։ Ճեմարանում ուսանելու առաջին տարին Արմենակի երաժշտության ուսուցիչն էր Քրիստափոր Կարամուրզան։ Նրա կազմած քառաձայն երգչախումբը Էջմիածնի մայր տաճարում կատարում էր իր իսկ մշակած պատարագը, որտեղ մեներքում էր Արմենակը։ Շնորհաշատ պատանու արտակարգ ձայնը և հրաշալի կատարումը գրավում է նաև Կարամուրզային փոխարինած երիտասարդ նորավարտ ուսուցչի Կոմիտասի ուշադրությունը։ Արմենակը սովորում ու կատարելագործվում է Կոմիտասի խորհուրդներով ընդամենը 1 տարի, սակայն նրա հոգատարությունն ու ուշադրությունը իրեն ուղեկցում են մնացած իր ողջ կյանքի ընթացքում։ 1894 թվականին տեղի է ունենում ճեմարանի աշակերտների հայտնի ըմբոստությունն ու խրովությունը ընդդեմ պահպանողական հետադիմական գործելակերպի։ Բոլոր մասնակիցների հետ ձերբակալվում և մի քանի օր բանտարկվում է նաև Արմենակ Շահ Մուրադյանը։ Խրիմյան հայրիկի հրամանով ըմբոստացող բոլոր տաճկահայ ուսանողները փոխադրվում են Թիֆլիս իրենց ուսումը Ներսիսյան դպրոցում շարունակելու համար։ Այստեղ Արմենակ Շահ Մուրադյանը ընկերանում է Ղազարոս Աղայանի, Հովհաննես Թումանյանի և Գևորգ Բաշինջաղյանի հետ։ Ներսիսյանում երաժշտության ուսուցիչն էր Մակար Եկմալյանը։ Բնականաբար մեծ այս երաժշտի աչքից և առավել ևս ականջից չէր կարող վրիպել տաղանդավոր երիտասարդի թովիչ ձայնը։ Թիֆլիսյան շրջանի մասին Արմենակ Շահ Մուրադյանը գրում է. «Թիֆլիս, թեև ապրեցա ընդամենը 3 տարի, բայց երաժշտական կրթության տեսակետովը շատ օգտակար եղավ ինձի համար.
Ձայնիս և Եկմալյանի շնորհիվ շատ մը երաժիշտ անձնավորություններու հետ ծանոթացա, և մյուս կողմեն թատրոնն ու օպերան ինձի անուղակի դպրոց մը եղան։ Հոսե, որ անհուն սեր մը կծակի իմ մեջս դեպի եվրոպական երաժշտությունն և անդիմադրելի պահանջ մը ձայն սովորելու։ Սակայն նոր դժբախտություն մը արգելք պիտի լար ինձ անմիջապես այդ իրագործելու։ Իսկ թե ինչ դժբախտություն էր, հայտնի է բոլորիս։ Արևմտյան Հայաստանում սկսվել էին Համիդյան ջարդերը և սուլթանական այդ դաժանությունների դեմ Թիֆլիսահայության մեջ բողոքի ու դժգոհության ցույցեր էին տեղի ունենում։ Ցուցարարներից մեկը Արմենակն էր, որին էլ ցարական ոստիկանությունը ձերբակալում և նետում է մետեխի բանտը, ապա հետագայում որպես թուրքահպատակ հանձնում է թուրքական կառավարությանը։ Բանտից բանտ փոխադրվելով նա հասնում է մինչև Կարս, ուր մնում է 8 ամիս։ Բանտային կյանքը Արմենակին չի խանգարում երգել։ Նրա ձայնը գրավում է ոչ միայն բանտարկյալների, այլ նաև հսկիչների ուշադրությունը։ Ավելին, նրա տաղանդի մասին լուրերը հասնում են թուրք հյուպատոս Ֆուադ Բեյին, որն էլ նրան ազատաքսոր է ուղարկում դեպի հայրենի մուշ։ Այստեղ Արմենակը ուսուցչությամբ է զբաղվում Մշո Սուրբ Կարապետ վանքի ժառանգավորած վարժարանում, ապա փոխադրվում է Կարին, ուր 4 տարի տեղի երկսեռ վարժարանում դասավանդում է երաժշտություն, հայոց պատմություն ու հայոց լեզու։ Ղեկավարում է նաև այնտեղ իր ստեղծած երգչախումբը։ Այս օրերին Արմենակի ճակատագրով մտահոգված Կոմիտասը Էջմիածնից Կարին լուր է ուղարկում։ Ասացեք Արմենակին, չնստի մնա Էրզրումում, պետք է անպայման Իտալիա երթա ձայնը մշակելու։ Իսկ Շահումուրադյանը գրում է. Կարնո մեջ հաջողեցա 1001 զրկանքով համեստ գումար մտնտեսել, որուն մեծ մասը կհատկացնեմ մորս, այրի քրոջս ու իր 3 որբերու ապրուստին։ Մնացյալ մասովը կհաջողիմ անցագիրմը առնել Բեյրութ երթալու պատրվակին տակ։ Տրապիզոն հասած ֆրանսիական շոգենավ մը կնստիմ և Մարսիլո գծով Փարիզ կհասնիմ վերջապես։ Արմենակ Շահումուրադյանը Փարիզ հասնում է 1904 թվականին։ Այստեղ նա մասնակցում է գրական մի հավաքույթի, որտեղ Մկրտիչ Պեշիկթաշյանի մասին զեկույց էր կարդում գրականագետ Արշակ Չոպանյանը։ Հետագայում Չոպանյանն այս մասին գրում է. «Ես Շահումուրադյանին ճանչած և սիրած եմ առաջին օրեն իսկ, ուր եկավ Փարիզ. Իրիկուն մը, ուր Փարիզահայ խմբակցության մը գրական ու գեղարվեստական մեկ հավաքույթին, Էդգար Շահինը, ով քովս էր, տեսանք կարմիր լեցու երեսներով գիրուկ երիտասարդ մը. Այդ հետո նա ավելի առնական, նիհար, տժգույն ու ճղուտ դեմք մը առավ. Եկավ, ինքը զինքն ինձի ներկայացրեց, անունը Շահմուրադյան է ասավ, մշեցի եմ, երգիչ եմ, եկեր եմ արվեստիս մեջ կատարելագործվելու, կուզեք, որ այս իրիկուն երգ մը երգեմ»։ Ձայնը նույնիսկ պարզ խոսակցության մեջ անուշ տեմպր մը ուներ, սիրով հավանեցանք։ Երեկույթի ընթացքին աներգեց Հայաստան երկիր դրախտավայրը։ Այդ հոյակապ տենորի ձայնը զմայլանքով ծափահարվեցավ ամենքեն։ Զգացինք, որ ապագա մեծ երգիչ մը կար այդ նորեկին մեջ, ավարտում է հուշը Չոպանյանը։ Այս հանդիպումից 2 ամիս անց Կոմիտասը Էջմիածնից Չոպանյանին ուղված նամակում գրում է. «Սիրելի բարեկամ, խնդրում եմ Արմենակիս լավ խնամեք,
Նորահաճքն այստեղ էր, բայց իր վարժապետն ինչ հարգ ունեցավ, որ աշակերտի աղերսը լսվեր։ Արշակ Չոպանյանը Արմենակին ծանոթացնում է դաշնակահար Մարգարիտ Բաբայանի հետ, որն էլ դառնում է նրա եվրոպական կրթության առաջին ուսուցիչը։ Սակայն Արմենակը երազում էր սովորել Փարիզի կոնսերվատորիայում, բայց ինչպես ինքն էր գրում, գրեթե անհաղթելի դժվարությանց առջև կգտնեի ինքս ինքս։ Ֆրանսերեն բարմիսկ չգիտեի, ոչ էլ գիտակցություն ունեի եվրոպական երաժշտության, մինչդեռ երաժշտանոցի մրցումներուն մասնակցողը ահագին պատրաստություն ունենալու է երաժշտության և երգելու արվեստին մեջ։ Հարկ էր պատրաստվել։ Արմենակը նամակով դիմում է աշխարհահռչակ երգչուհի Պոլինա Վիարդոյին, խնդրելով պարապել իր հետ։ Նա գրում է. «Վիարդոն քննեց ձայնս, շատ հավնեցավ ու ձրի դաս տալու հանձնառություն ունեցավ, և որ ոչ մի ջանք, ոչ մի բարոյական աջակցություն ինձ խնայեց, իր տան դուռները բաց էին ինձ համար ամենատեն, միշտ խրախուսեց զիս ու գուրգուրած վրաս մորմը խանդաղատանքով»։ Արմենակ Շամուրադյանը ընդունվում է Փարիզի կոնսերվատորիա, որն էլ հաջողությամբ ավարտելուց հետո 1911 թվականի հունվարի 27-ին Փարիզի օպերային թատրոնում առաջին անգամ բեմ է դուրս գալիս Գունոյի Ֆաուստ օպերայում Ֆաուստի դերակատարմամբ։ Ներկայացումը Փարիզի երաժշտասեր հասարակության խնդրանքով հայ երգչի մասնակցությամբ կրկնվում է մի քանի անգամ։ Այս մասին Չոպանյանը գրում է. «Անիկա արդարացուց իր վրա դրված հույսերը, փայլուն կերպով ավարտելով կոնսերվատորիայի ընթացքը և մեծ օպերայի տիեզերահռչակ բեմին վրա, ուր ոչ մեկ հայ դեռ երգած էր, 4 անգամ երգեց Ֆաուստի դերը, ձայնը զմայլելի էր, երգեցողությունը ինչ-ինչ կտորներու մեջ հմայիչ, այլ մասերուն մեջ վայելուչ, խղճամիտ, դեռ հղկելու կարոտ, հասարակությունը ջերմորեն ծափահարեց զինքը, ներկահայերը ուրախ էին և հպարտ»։ Ներկայացումից հետո հայերի մի խմբով գնացել են ռեստորան նշելու իրենց հայրենակցի հաջողությունը։ Այնտեղ Շահմուրադյանը Ահարոնյանին ասել է. «Երբ առաջին րոպեին ոտքս դրի բեմին վրա, գտնելով զիս այդ մեծատարած շքեղ սրահը լցնող խուռն բազմության առջև, հուզմունքի պահմը ունեցա, բայց մտքես մեր մշո Սուրբ Կարապետը օգնության կանչեցի և իսկույն գտա պաղարյունություն, սոր պահեցի մինչև վերջը»։ Շահմուրադյանին ֆրանսիական մամուլը համարում է այդ օրերի Ֆրանսիայի ամենաթովիչ տենորը։ 1912-ից 13 թվականներին երգիչ Արմենակ Շահմուրադյանը համերգներով հանդես է գալիս Կահիրեում, Թիֆլիսում, Պոլսում, ներկայացնելով հայ ազգային և ժողովրդական երգեր։ Նրան նյութապես աջակցում է գործարար և բարերար Ալեքսանդր Մանթաշյանցը։ 1914 թվականի Շահմուրադյանը տեղափոխվում է Միացյալ Նահանգներ և համերգներ ունենում ամերիկյան գրեթե բոլոր մեծ քաղաքներում։ Այնուհետև համերգներով հանդես է գալիս Լոնդոնում, Բրյուսելում, Ժնևում, Ցյուրիխում, Թեհրանում, Բաղդադում, Կալկաթայում և այլուր։ 15 տարուց ավելի աշխարհի ամենատարբեր անկյուններում տարածելով հայ երգն ու երաժշտությունը, 1930 թվականին հոգնած, հյուծված, նյութապես ու բարոյապես մաշված վերադառնում է Փարիզ։ Ֆրանսուհի կնոջ հետ այցելում է հիվանդ Կոմիտասին։ Կոմիտասը միանգամից ճանաչում է իր երբեմնի շնորհաշատ աշակերտին և կանչում է. «Արմենակս»։ Երաժիշտ Ալեմշահը, որն այս այցի ընթացքում ուղեկցում էր Շահմուրադյանին, գրում է. «Կարոտով համբուրել է հետո, Կոմիտաս որպիսությունը կհարցնե Շահմուրադյանի ու կդառնա տիկին Շահմուրադյանին, ֆրանսերեն լեզվով կհարցնե որպիսությունը և կավելցնե. «Ինչպես է, գոհեք Շահմուրադյանեն»։ «Շատ խիստ մարդ է Շահմուրադյանը, հա»։ Պահմը կխնդան, հետո Կոմիտասը կդառնա մյուսներու և իր գոհունակությունը կհայտնե, որ այցելության եկած են իրեն։ Այնուհետև Կոմիտասը ուղեկցում է հյուրերին մինչև պարտեզ ու կրկին համբուրելով ճանապարհում նրանց. «Երբ հեռացանք մեր ուխտավայրեն, բոլորիս աչքերը խոնավ էին. 20 տարի է ի վեր չենք տեսած վարդապետը»,» ավարտում է իր հուշը Ալեմշահը։
Սա նրանց վերջին հանդիպումն էր։ Այդ պահին Արմենակ Շահմուրադյանը չէր կարող երևակայել նույնիսկ, որ դրանից 9 տարի անց ինքն էլ էր հայտնվելու նույն այդ հոգեբուժարանում։ Հառաջ թերթի 1938 թվականի հունիսի 24-ի համարում կարդում ենք. Ցավով կիմանանք, թե Հայաստանի սոխակը Արմենակ Շահմուրադյան, որ բավական Ատենեի վեր կտարապի ջղային հիվանդութենեմը, չորեքշաբթի արտու ժամը 9-ին մինակ մնացածը լալով իր բնակարանին մեջ, դուրս ելեր է և անհետացեր։ Այս տխուր լուրի շարունակությունը կարդում ենք հառաջի հունիսի 25-ի համարում։ Ուրախություն եմ կհայտնենք, թե դժբախտ արվեստագետը գտնված է 5-7-ի օր, քաղաքեն 5 ժամ հեռու, Շաթինե Սյուր Մարնի մեջ։ Ուրեմն դուրս ելել է վերջը, հիշողությունը կորսնցնելով, ժամերով քալեր է անծանոթ ուղությամբ, մինչև որ ոստիկանները օգնության հասած են։ Այս դեպքից հետո Շամուրադյանին իր կամքին հակառակ տեղափոխել են հիվանդանոց բժշկական հետազոտություններ անցնելու համար։ Բժիշկները հարկադրել են բուժումն անպայման անցնել հիվանդանոցում։ Շահմուրադյանը փորձել է պատուհանից դուրս իջնել։ Նրան կապել են մահճակալին, ինչն էլ կատաղություն է առաջացրել նրա մոտ։ 4 շաբաթ բուժվելուց հետո Շահմուրադյանը վերադարձել է տուն։ Երկչի նյութական և հոգեկան վիճակը մեղմացնելու համար Ֆրանսիայի հայ համայնքը հանգանակություն է կազմակերպել և այդ գումարով նշել են երկչի Հոբելյանը։ Ապագա թերթն այս մասին գրել է. Մայիսի 7-ին Փարիզահայությունը տոնեց Արմենակ Շահմուրադյանի Հոբելյանը։ Հանդեսը տեղի ունեցավ Սալկավոյի մեջ, ուր փութացած էր ամեն խավերե գոհացուցիչ բազմությունը։ Ծանոթ է այս տաղանդավոր արվեստագետին վերապահված դժբախտ ճակատագիրը։ Այսօր Արմենակ Շահմուրադյան փակված է Արվարձանի մը անկյունը, իր ընտանիքին և բարեկամներուն անձնվեր խնամքներուն առարկա, բայց զուրկ նյութական բավարար միջոցներ է։ Տիկին Շահմուրադյանի դիմումին ընդառաջ երթալով Փարիզահայ մամուլը և մշակութային միություններ մեկ քանի խորհրդակցությունը վերջը որոշեցին կազմակերպել կիրակի օրվան հարգանքի ցույցը։ Միջոցառման ընթացքում հնչել են ուղերձներ, իսկ գեղարվեստական բաժնում ելույթ են ունեցել Փարիզահայ արվեստագետները, այնուհետև ունկնդրել են Շահմուրադյանի սկավառակները։ Ինչ որ կերպ փորձել են մեծարել և միևնույն ժամանակ նյութական աջակցություն ցույց տալ տաղանդաշատ երկչին։ Ցավոք, սա չի փոխել Շահմուրադյանի հիվանդության ընթացքը։ Մի քանի ամիս անց, այսինքն 1939-ի սեպտեմբերի 14-ին, առավոտյան ժամը 9-ին Փարիզի Արվարձանում գտնվող իր տանը մահացավ Արմենակ Շահմուրադյանը։ Հառաջ թերթի սեպտեմբերի 16-ի համարում կարդում ենք. Ճիշտ այն պահուն, երբ պատերազմ է ու Եվրոպան արյուն ռուշտ փոթորիկի մը բռնված է, Արմենակ Շահմուրադյան կհանգչի խաղաղությամբ։ Իր կյանքն ու գործը դեռ 6 ամիս չներ, որ տոնեցինք իր Հոբելյանը Փարիզի մեջ։ Այս արդիվ ներկացուցինք իր ինքնակենսագրությունը, ինչպես և վերլուծումներ իր գեղարվեստական գործունեության մասին։ Բնիկ մշեցի եմ Շահմուրադենց դարբին Սրգոյի տղան, կգրեր իր պարզուկ լեզվով։ Ծննդյան թվականը չէր հիշած։ Մուշեն Էջմիածին, Գևորքյան ճեմարանը, հետո Թիֆլիսի ներսիսյան վարժարան, ապա Եվրոպա, օպերա և պտույտներ հայկական գաղութներու մեջ, մինչև Ամերիկա և Հնդկաստան։ Ահա իր կյանքը քանի մը աղոտ գիծերով, օրվանկացությունը թույլ չի տար ավելի խորանալ, ավարտում է հոդվածը հառաչը։ Ամուսնու մահվան մասին Արմենակ Շահմուրադյանի կինը պատմում է հետևյալը. Մահից 2 օր առաջ Արմենակը երգում էր անկողնում այնպիսի մի ձայնով, որ դժվարությամբ էր դուրս գալիս կոկորդից։ Հետո բարձրացնում էր գլուխը, նայում շուրջը, մեզ տեսնելով հանգստանում էր։ Մահը եկավ առանց տանջանք պատճառելու։ Շահմուրադյանը մահացավ հանդարտ, առանց ցավի։ Իմ մեծ վշտի մեջ ես երջանիկ եմ, որ կարողացա գոհունակություն պատճառել հանգուցյալին իր կյանքի վերջին վայրկյաններին, և երբեք չեմ մոռանա, որ դա հնարավոր եղավ միայն իր բարեկամների ու իրենով հիացողների աջակցության շնորհիվ։ Ըստ հայրենիք թերթի հրապարակման մահից առաջ հրավիրել են հայ քահանա,
որը կատարել է նաև թաղման արարողությունը։ Տիկին Շահմուրադյանը ջանք չեր խնայել պատշաճ շուքով կատարելու հուղարկավորությունը, և դա հնարավոր էր եղել բացառապես Ամերիկայի տարոնցի հայրենակիցների նյութական հոգացության շնորհիվ։ Տարոնի սոխակին կամ հայկական կարուզոին թաղել են Փարիզի իր ապրած արվարձանի գերեզմանատանը, ու ինչպես հայրենիք թերթն էր գրել, Արմենակ Շահմուրադյանի գերեզմանը գտնվում է արքեայի բարձունքին և իշխում է շրջապատի վրա այնպես, ինչպես իր ձայնն էր իշխում բազմահազարուն կնդիրների զգացումների վրա։ Երբ որ բացվի, հեռանե